Ես Վահագնը Մկրճյան, Արմենիավային կինոգործարանի սեփականատերերից մեկը։ 17 թվականին որոշվեց կառավարության կողմից անել, ինչպես ասենք, պիլոտային ծրագիր։ 150 միլիոն դրամի գումարի չափով վարկային, այսպես, շեմ սահմանեցին, որ տրամադրում են վարկեր 1 տարի ժամկետով։ Եվ որ քննարկման ժամանակ մենք տեղեկացանք, որ կարող է կառավարությունը այսպիսի մի ծրագիր իրականացնել, ճիշտ ասած հավատներ չեկավ։ 2017 թվականին Արմենիավայնը մտերել է 5200 տոննա խաղող, հիմնականում գինեմետ խաղողի սորտեր, և մենք ունենք պարտավորություն 802 միլիոն դրամի։ Այդ 802 միլիոն դրամից 150 միլիոն դրամը մենք օգտվեցինք այս ծրագրից պիլոտային և վերցեցինք դրամային վարկ։ Բավական հետաքրական էր հենց պրոցեսին մասնակցելը, որ նախ ինքներս հասկանանք, թե դա ինձ ինչ է ներկայացնում, և արդյոք կլինի այն մեծ խոստումը, որ խոսում էր մինչև 1 միլիարդ դարձնելու մասին։ Դրամային վարկ է տրամադրվում բանկը 12%-ով։ Տնտեսավորողը 12%-ով դրամային վարկ չի կարող վերցնել, իրեն թույլ տալ։ Եվ տնտեսավարողը հրաժարվում էր նման միջոցներից օգտվել։ Ու պետությունը արդեն կարողացավ օժանդակել և ասեց, շատ լավ, ուրեմն ես սուբսիդավորում եմ բանկի որոշակի տոկոսը, ձեզ վրա այդ տոկոսը կազմի 3%։ Անգնահատելի, ասենք շատ սուրպրայզեր մեզ համար, որ կարող են 3%-ով մենք օգտվել վարկային ռեսուրսից։ Ճիշտ է, փոքր էր 150 միլիոն, բայց ինքը շատ հետարքիր մոդել էր։ Վարկային այս ռեսուրսը ինքը ոչ թե գալիս էր տնտեսավորող սուբյեկտին, այլ այն ցանկը, որը որ մենք մթերում ենք կատարել, ներկայացվում էր, և այդ գումարը արդեն գնում էր կոնկրետ գյուղացիներին։ Նախաձեռնությունը կառավարության, որը նախատեսված է, որ 2018 թվականին տնտեսավորող սուբյեկտներին կտրամադրվեն մինչև 1 միլիարդ դրամի վարկային միջոցներ սուբսիդավորումով, բավական լուրջ քայլ է լինելու ընդհանրապես ոլորտի համար, որ մթերքի վերամշակման առումով։Ես Էդիկն եմ, Բաբախանյան, Կոտայքի մարդ, Ծառ գյուղից, 90 թվականից զբաղվում ենք անասնապահությամբ և դաշտավարությամբ։ Ունենք այսօր տնտեսություն, բայց տնտեսություն զարգացման համար ներդրում ապետ, և իմանալով կառավարության կողմից մատչելի սուբսիդավորող վարկերի վերաբերյալ, դիմեցինք համապատասխան մարմիններին, դասընթացները տևել են 3 օր, սահմանամերձ համայնքների և կոոպերատիվներին տրվում է 3%-ով, իսկ անատգյուղացիական տնտեսություններին վարկը տրամադրվում է 5%-ով։ Միշտ մենք օգտվել ենք վարկից, տարիներ առաջ սուբսիդավորում էր կատարվում, բայց հիմա այս վարկը ավելի նպատակահարմար է, քան նախորդ տոկոսադրույքի դեպքում։ 5%-ը շատ ցածր տոկոսադրույք է, ճիշտ աշխատանքները կազմակերպելու դեպքում կարելի է մինչև 1 տարվա ընթացքում էլ այդ գումարը մարել, իսկ նրանից հետո եկամուտը կլինի ապահովված։ Գումարի չափը 3 միլիոնից 10 միլիոն, բայց մենք նախընտրել ենք, սկզբնական շրջանում վերցրել ենք 3 միլիոն, անասնագլխականակից ավելացրել ենք 2 կով, 2 խոզ, ձերք են բերել հող, դերի բազայի հարցը լուծելու համար։ Հետագայում, եթե նպատակահարմարությունը լինի, գումարը ավելի մեծ չափով կվերցնենք, որպես գյուղատեսական արտադրանքի արդյունավետությունը բարձրացնենք։ Գյուղատեսության նախարարությունը, մեր կառավարությունը ստեղծում է բոլոր պայմանները գյուղատեսությունը զարգացնելու համար։Ես Բաղդասար Մեսրոպյան եմ, Նայիրի Բերություն ՍՊ-ի հիմնադիրը, մեր ընկերությունը հիմնականում զբաղվում է գյուղատնտեսության աշխատանքներով։ Հիմնական աշխատանքների բնույթն է մելիորացիա հողերի,
գյուղատնտեսության բնագավառում վար, ցանք, բերքահավաք։ Սակայն այսօրվա պայմաններում, որպեսզի կարողանաս գյուղատնտեսության բնագավառում ռացիոնալ աշխատանք կատարես եւ մաքսիմալ արդյունքի հասնես, անհրաժեշտ են արդիականացված տեխնիկաներ եւ գյուղորձիկներ։ Հեռուստացույցով լսելով, որ գյուղատնտեսության նախարարությունը լիզինգ է տրամադրում 2% անոց, տվյալ լիզինգը հիմնականում 9% է, որից 7%-ը սուբսիդավորում է Գյուղնախարարության միջնորդությամբ ես կարողացա հասնել իմ նպատակին ձեռք բերել կլաս մագնիշի տեխնիկա իր գործիքներով, որը խիստ անհրաժեշտ է գյուղատնտեսության մելիորացիոն աշխատանքներ կատարելու համար։ Գերհզոր տեխնիկայի ունի 400 դիաժանոց շարժիչ եւ իր հետ ունի երկու կարևոր գործիք, մեկը քարաղած, մյուսը փխրեցնող գործիք, որը նախնական հողը մշակելուց առաջ փխրեցուն է կատարում, որից հետո աշխատում է աղացը քարքարոտ տարածները մաքրելու համար։ Տեխնիկան ձեռբերելու ժամանակ ընդամենը կանխավճար մուծվել է 20%, որից հետո յուրաքանչյուր տարվա համար 2% տարեկան տոկոսադրույքով, դա կարելի ասել նվիրատվության նման մի բան է, որովհետև չի երևում այդ 2%-ի չափը, թե գյուղատնտեսը կամ ինչ-որ պարկի տնօրեն կամ շահագործող ինչ-որ ծախս է անում, դա ծախս չէ։ Արդեն ունեմ մի 5-6 պատվերներ տվյալ տեխնիկայի համար, այդ պատվերները եթե ես կարողանամ այս տարվա ընթացքում հասցնել ավարտել, ես հավատացած եմ, որ այս տարի առուծի բաժինը գումարային տեսակետով կմուծեմ տրակտորի լիզինգի դիմաց, որից հետո հնարավոր է, որ ես նորից շարունակական ձեռք բերեմ նոր տեխնիկան։ Խորհրդային տարիներ ժառանգած տեխնիկաները այսօր մոտ 35-ից 40 տարվա տեխնիկան են, դրանք արդեն շահագործման ոչ մի բանի պիտանի չեն, ուղղակի չննելու պատճառով մարդիկ նորոգում են ու անընդհատ գումարներ են ծախսում, քանի որ փոքր գումարներ, այդ գումարները քիչ-քիչ են ծախսում, միգուցե իրանց չի երևում, որ դա գումար է գնում, բայց ամեն դեպքում իրանց գրպանը դատարկում է։ Դրա համար ես խորհուրդ կտամ դիմեն տվյալ ծրագրին, նոր տեխնիկա ձեռք բերեմ, 10 տարի հանգիստ կաշխատացնեմ առանց որից է գումար ծախսել, հնարավորին կծախսի միայն տեղ սպասարկման գումարներ, որը մեծ գումարներ չի, իսկ դրանով իրանք արդեն կարող են առաջի տեխնիկան ձեռք բերելուց հետո շահավետությունը զգալով հաջորդ տարի նորից երկրորդ, երրորդ տեխնիկա ձեռք բերեն եւ կամաց-կամացունի մեջ ընկնեն։ Եթե այսուհետև նախարարությունը մեզ կարողանա օգնել, ես հավատացած եմ, որ մի 5-6 տարում մենք կարող ենք բավականին լուրջ քանակությամբ նոր տեխնիկաներ ձեռք բերել եւ ներդրումներ անել գյուղատնտեսության մեջ եւ զարգացնել գյուղատնտեսությունը։